Ես ուղղակի ավելի մեծ վտանգ եմ տեսնում ստեղ, ոչ Քոչարյանն այդտեղ բան, ոչ Փաշինյանը, ռուսները ավելի մեծ միակ վտանգավոր խաղ են սկսել։ Ու ես էլ առիթա էլի ասեմ, շատ եմ մտածում, ասում եմ, Նիկոլին ասում են, հա բա ոնց, պարոն Փաշինյան, ճիշտ ես, գնա արդարությունը վերականգնի մեղքը հաջորդը, ռուսները, մենք չենք դրանց այդ ապօրինությունների դրդեր, Նիկոլը հելա բաս ես օգոստոս 18-ին, հելա ես վաղուց է ասում էի, Նիկոլին բերելու են սրանց փուրը տան, որ ապացուցեն, որ ռուսները ոչ մի ստորությունների հետ կապ չունեն, դրանք են արե, ու Նիկոլը դա օգոստոս 18-ին ասեց, բայց իգի գիտի էտա, կա ավելին, Եվ որ այդ խնդիրը լուծում են ձեր ետել արանքով հայտարություն են անում Լավրովի կոմից, որ մենք ձեզ տեր ենք հանգիստ նստեք, որ վաղը մի սորը իրանք ծրագիր ունեն, ու երբ որ իրանք որոշեն մի կոմից տարածում են Նիկոլը կոնֆլիկտի մեջ ա ռուսների հետ, Նիկոլին առերևույթ թևերի տակ փափուկ բարձ են դնում, ուղարկում են, դու ճիշտ ես, պրոբլեմ չունես, ռուսը խիբդի վատը ուզի հայ ազգի, մյուս կոմից նորից հակա Նիկոլին շարր են անում, որ ինքը, չգիտեմ, Սորոսը, Մորոսը, ինչի համար, որ իրանք Էրդողանի հետ գործարք անեն Ղարաբաղի հետ կապված, հանգարց աղետի մեջ են գնի Հայաստանը, իրանք Նիկոլին այդտեղ կդնեն ժերտվակը տան, չեմ ասում խփելու իմաստով, այսինքն Նիկոլի վրա սպիսատ կանեն, Քոչարյանին կբերեն իշխանության իբր կկանխեն, Հետո որ հաջորդի մեջ իմ նման ասեն, այդ տեսակ ռուսը չեն հերթական անգամ ծախեց հողերը, կասեն չէ այնարդ ինչ ռուս, են Սորոսի կոմից հեղափոխություն արած Նիկոլ Փաշինյանը եկավ ռուսների հետ թարսված, ռուսները դրա համար սենց արին, հիմա լավ էր Քոչարյանը եկավ փրկեց երկու շրջանը կորցրին, գոնեն իրեք շրջանը մնաց, բան ախպեր ավելի լավ ոչ եմ Քոչարյանելի, մենակ մեր երեխեքը չմեռնեմ, այսա ոչ սրա համար ոչ Քոչարյանն ա մեղավոր, ոչ Նիկոլը ոչ մանդա հաջորդը իր քաղաքական մտածելակերպով է մեղավոր, հաջորդի ազգային էլիտան է մեղավոր, ռուսներն էլ իրանց կայսրական խաղերն են սարքում, ես սկի նրանց չեմ կարա մեղադրեմ, ես էսիկի ինչ ասեմ, Քոչարյանի մասին այսպես կարամ ասեմ, ինչ որ Քոչարյանի հետ ես ինչ գիտեմ, ինքը ընդեն ինչ դերա ունեցել, նաև մի ուրիշ բան էլ ասեմ, ես պնդում էի, ասում էի, կտեսնեք Պուտինի կաբինետում նստել են, դա էսի էս ապրիոր եմ, ասում կտեսնեք հիմա մասը, կանչել է Պուտին, ասել է ախպեր, Սերժի հետ պայմանավորվածություն ունեիր, որ գնաս վարչապետ, Սերժը հա մարդի փաթեթան էր սարքել 10 զոհը, չէր լինում, ինքը ասում է ժորտը չի ընդունում, դու ասում ես սուտ ասում, ժորտի մի մասը չի ընդունում, հիմա դու պատրաստ ես, գնաս բերդի դռներով անցնես կամերներով, քո արդարության համար կռիվ տաս, Եթե դու արդար ես կարդարն ես գրկաս իշխանության, պատրաստ ես, Քոչարյանը ասել է հա, դե նա այդ առումով դուխով ասեք, Սերժը կարող է վախենար բերդ, մտնելուց ասել չէ, ինձ նվեր տվեք սպիտակ նժույգով գամ, Քոչարյանը չէ, ինքը կռիվ տվող մարդ է, ասել է հախպեր, ես մեղավոր չեմ, պատրաստ եմ մտնեմ բերդ ու դակասատանեմ, որ ես անմեղ եմ, ասել են ուրեմն գրկաս իշխանության, դրա համար ինչ գարանտիաներ ա պետք, հիմնական ցուցմունք տվող ով ա, բանը, Միքայել Հարությունյանը, ես այն վաղ ասում եմ իմացեք, Նարիշկինը, Բորտնիկովը, Պուտինը կանչել են Խաչատուրովին, Քոչարյանին, Հարությունյանին, ասել են ոչ մի ով ասել, Միքայել Հարությունյանը չթողեք էթա, մի հատ դեպք ա եղել Հայաստանում, դա ինձ Facebook-ից մեկն ա պատմել, ժամանակին մի հատ մարդու տղու վրա փողերի լվացում են դրել, հելը գնացել են Մոսկվա, ասել են ես ինչ չի, կանչել են դադախացում, որ գա ցուցմունք տա, ռուսը ասել է դու ով ես այդ տեղը բաբշե, որ եկել ես իմ քաղաքացուն ուզում ես հարցը քնես, փախիստուց, փախելաստուց այդ մարդը բողոքել աստ է բռնվածը, որ ապացուցեք ես կեղտոտ փող եմ լվացը, բանտում ահագին վաղ մնալուց հետո, քանի որ այդ մի ումից ստացել էր, քնիչը չի կարացել նրանց հարցը քննություն անի, ռուսը չի թողել, այս մարդուն թողեցին ինքը դադը կրեց ու ահագին էլ փող ստացավ նվիրեց պետությանը, այսինքն այդ տեխնոլոգիան նոր չի, փորձարկված տեխնոլոգիա է, հիմա եթե իրանք ասում են Հարությունյան Միքայելին չենք հանձնում, ուրեմն Քոչարյանը եկել ասել կարի բերդերով ու հետա իշխանության, ուրիշ ձև ես դա չեմ կարում տենամ, կարողա սխալվում եմ կներեք ինձ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որը հիմնված է նախկին փորձերով, ես իր քեզ կներեք Նիկոլ ջան, ես որպես ընդիմադիր, հենց ընդդիմությունը ես ձև բաների համար է պետք, Ախպեր ջան, իսկ եթե մտածում ես Պուտինի հետ պրոբլեմ ա, արխային է կարաս այդ գործերով հանգիստել ես, եթե պետք է լինի, ինչ պետք է կանենք։